Դա լրացուցիչ բարդություն է առաջացնում, որովհետև էսեն առանձին առարկայից գրելը արդեն իսկ բարդ է, իսկ ինտեգրված էսե գրելը դա կրկնակի բարդ աշխատանք է։ Եվ մենք չունենք որևէ ժամ, դասաժամ, որ այսպես կոչված այդ խաչվող հասկացություն կամ ընդհանրական հասկացություն, ուրեմն այդ հասկացության տակ, հա, ոնց որ ներքո սովորեցնենք ինտեգրված էսե գրել։ Բայց դրանք հանրակրթության պետական չափորոշչով պարտադիր համարվող Դրանք պահանջ են, պարտադիր, բայց ամեն առարկայի համար առանձին։ Իսկ որպեսզի դու ինտեգրես երկու առարկաներ, օրինակ, որ ուսուցիչը պիտի տա այդ աշխատանքը նախապես պատմությունից եւ գրականության որևէ թեմայից ինտեգրված էսե գրել, որ ուսուցիչը, որ դասաժամին, պատմության ուսուցիչը իր դասաժամին, որը տեղյակ չէ գրականության նյութերից, հա, հիմնականում գրականության ուսուցիչը, հա, կարող է, բայց դա պահանջում է հատուկ մոտեցում, հատուկ դասաժամ, հատուկ պատրաստվածություն։